Քննչական կոմիտեից հաղորդում են, որ Լոռու մարզային քննչական վարչությունում ՆԳՆ ոստիկանությունից ստացված հաղորդման համաձայն, Ուժեղ Հայաստան դաշինքի մի խումբ աջակիցներ, տեղեկանալով Քաղաքացիական պայմանագիր կուսակցության կողմից նախապես հայտարարված նախընտրական քարոզարշավի անցկացման վայրի վերաբերյալ, նպատակ ունենալով խոչընդոտել քարոզարշավը, կազմակերպել եւ խոչընդոտել են կուսակցության նախընտրական քարոզչության բնականոն ընթացքը։ Մասնավորապես, Ուժեղ Հայաստան դաշինքի մի խումբ աջակիցներ մայիսի 16-ին Նորաշեն բնակավայրի սկզբնամասում ճանապարհի երթևեկելի հատվածում ճանապարհը ավտոմեքենաներով փակելու եղանակով խոչընդոտել են Քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական քարոզչության բնականոն ընթացքը։ Բացի այդ, Ուժեղ Հայաստան դաշինքի մի խումբ աջակիցներ նույն օրը Մեծավան բնակավայրի Անդրանիկի փողոցի սկզբնամասում գտնվող հրապարակում ճանապարհի երթևեկելի հատվածում միացրել են բարձր երաժշտություն, բռնություն են գործադրել Քաղաքացիական պայմանագիր կուսակցության մասնակիցների նկատմամբ, այդ կերպ խոչընդոտելով քարոզարշավի բնականոն ընթացքը։ Դեպքի առթիվ նախաձեռնվել է քրվարույթ Քրեական օրենսգրքի 211-րդ հոդվածի 2-րդ մասի 5-րդ կետով՝ մի խումբ անձանց կողմից քարոզչություն կատարելուն այլ կերպ խոչընդոտելը։ Քրվարույթի շրջանակում 10 անձ ձերբակալվել է։